Բարև ձեզ, դուք հայտնվում եք Հովհաննեսի էջում։ Այսօր մենք անցկացնելու ենք մի օր անտառում։ Հիմա ես արթնացել եմ, քույրիկս էլ ա եկել։ Գիտեմ, որ վազես մոտա։ Հիմա բան ենք անում։ Ես հիմա արագ արթնանամ, ոյ, արթնացել եմ, չգիտեմ, արագ փոխվեմ, բան պատրաստվեմ։ Ես եկել եմ լվացնեմ։ Այո, նոր ես լվացվել։ Ես Նոր լվացվեց, ասենք։ Մի հատ տանտեր նայեք, նոր առավոտը բացվում, հիմա 8:30։ Այո, դպրոցը սկսել է։ Կատակի այսօր 8:30 է արդեն։ Լավ դե։ Ուզում ասեմ, որ մենք այնտեղ չենք մնալու գիշերում։ Ահա, ես պատրաստեցի, ոնց տեսնում եք։ Կյանքս բան չի, չգիտեմ, ես էս էլ պրոստը նոր մարտնացի, չէի կարող։ Հիմա գնում եմ փոխեմ գոն։ Ես հագնվեցի։ Ես նոր եկա մի հատ մաքրոց շնչեմ ձեզ հետ։ Դուք էլ գնացեք շնչեք։ Իբր իմ հետ եկել։ Լավ։ Հեսա, շատ հավեսա։ Ամեն, դուք ես ամեն վլոգիս առավոտը վլոգ Դիլիջանում առաջին վլոգս, որ 6 ամիս առաջ էր, կանգնել եմ։ Էդի առաջի անգամ էի մոնտաժ անում, բան, տենց, էդի հեռու էի այդ մոնտաժներից։ Երկրորդ վլոգս, հետո երկրորդ վլոգս Ենոքավանում, որը 2 ամիս առաջ էր, թե 2-3 ամիս առաջ էր։ Էլի արեցի, այս եկա, ասես, սիրուն ցույց տվեցի ու հիմա այս վլոգը ու նորից եկել եմ առավոտ, այս կարելի է ասես վիդեո մի հատ սարքել։ Հաջողություն, ոչ հաջողություն, վլոգը դրանք սկսում։ Արդեն սա վեճեր են դեղա, ես էլ վերջին վեճն եմ տանում ու արդեն գնանք։ Շատ հավես վլոգ է սպասվում երևի, շատ լավ կլինի։ Բայց կարող շատ բաներ վիդեո չանեմ, բայց հաստատ մամաս կասեմ ինքը վիդեո անի։ Մենք արդեն շուտանից ստեղ ենք, ես արդեն մեջ եմ եկել, մտել, ու շատ հիմա գնդակ ենք խաղում։ Ահա, վլոգը շարունակվում է, մենք հենց հիմա դեռ անտառում ենք, ու ուզում եմ ասել, որ այսօր ես իմ քույրիկին նվեր եմ առել, վերցրել եմ bubble gum։ Հիմա բացում է, ես բացեմ։ Այլ ես չեմ կարող։ Բացեմ։ Ինչքան գնահատես։ Բռնես եմ, չեմ ասում խմի։ Հա։ 10-ից 10։ Որ հոտը շիշ լովն է։ Աննա, հիմա ասեմ, էսը մեջ լցնի։ Չէ, չէ, չէ։ Ես եմ փոքրիկը։ Լավն է, ասեմ։ Ասեմ։ Վերջերս է։ Շատ համով է։ 8-ից 10։ 9-ից 10։ Այսքանն է ուզում ձեզ ցույց տալ Աննայի հետ։ Ես էլ իջնեմ, հետո որ խորոված բան ուտենք, ձեզ կասեմ։ Ուղղակի այդ գազերը շատ է։ Ես Այո։ շատ գազեր չեմ կարող խմել։ Այո, շատ գազ կար մեջում։ Ես չեմ կարող էլի շատ գազանավոր բաներ խմել։ Ուտեմ, հա, Ուզում ես ուտեմ։ Վրաները փոխվեց։ Ուժեղ ձևի անձրև է գալի հենց հիմա։ Նկարում եմ վլոգը, դեռ շատ չեմ կարողացել դուրս նկարեմ, շատ վատ է ստացվում դեռ վլոգս, երկու անտառում։ Դեռ այլևս են խաղում, լույս է նկարում, ստեղ էլ շատ, շատ ցուրտ է, ուժեղ քամի է, մի քանի անգամ անձրև ա եկել, մեր գնդակը ընկել է գետը։ Հիմա չի էլի, մեր Մի երեխու գնդակը նոր առել է ու բերել է։ Հեն էլ ընկել է, մի քանի անգամ ընկել է, կարողացանք վերցնել, վերջան։ Ու դուրսը շատ ցուրտ է, դրա համար ես շատ ես կարճաթև է եկել։ Հենց փող բան եմ ասում։ Այնտեղ մի հատ օրեսիչ քամի է։ Այնտեղ էլ նայեք մի հատ շուն եկավ։ Ես այն այդպես քամի զգացեք, ինչպես անտառի։ Նորից եկել եմ քույրիկիս հետ։ Այստեղ, քանի որ նայեք ինչ անձրև է գալիս։ Մի հատ չեք պատկերացնում, նայեք չի երևում вообще, բայց սա ցույց կտամ։ Նայեք ինչա այստեղ եղել մի հատ։ Ես այսենց է մեր վիճակը։ Դե այնպես սպասում ենք, տենանք, ես այսօր Ռեալ Բարսա խաղն եմ անպայման դիտելու։ Դե ինչ, մենք շուտանից տանն ենք, դիտում էի Ռեալ Բարսա խաղը, ավտոյի մեջ, դրա համար չեմ հասցրել ձեր համար վիդեո անեմ, շնորհավորում եմ բոլոր Բարսելոնայի խաղացողներին, դուք էլ բաժանորդագրեք ալիքին, որ Բարսելոնայի հետագա այսպիսի շատ լավ վիդեոներ լքեք։